Խնդրեմ հարգելի լրագրողներ։ Պարոն Գրիգորյան, վարչապետը նախին տեղեկանում պատկանող լրատվամիջոց դիվանագիտական ակտիվների հղում անելով հայտարարում այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի առաջին տասնօրյակում պետք է հանդիպի Մոսկվայում Ալիևին և ստորագրի երկու փաստաթուղթ, որից մեկը վերաբերում է երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչման, իսկ մյուսը կոմունիկացիաների հետ կապված։ Դուք որպես Անվտանգության խորհրդի քարտուղար այս մասով ինչ կարող եք ասել, արդյոք նախատեսվում է առաջիկայում հանդիպում և կա այս պահին քննարկում փաստաթուղթ ստորագրելու հետ կապված և արդյոք բովանդակության հարց քննարկում այս պահին։ Չպարզաբանելով ձեր պնդման առաջին մասը, որը հարցի հետ չէ կապված, անցնելով կոնկրետ հարցին, կարծում եմ սրա մասին ազգային ժողովում 3 հարց ու պատասխանի ժամանակ մանրամասն եւ արտգործնախարարն է խոսել եւ այլ պաշտոնյաներ, մենք բազմիցս նշել ենք, որ եթե ընթանում է որևէ գործընթաց, դրա մասին հրապարակային տեղյակ ենք պահում, տեղյակ եք, որ այսպիսի հրապարակումներ եղել են նաև մինչև այս հրապարակումը, եթե չեմ սխալվում, մայիսին է եղել այդպիսի հրապարակում, այդ այսպես կոչված փաստաթղթի շուրջ մեծ աժիոտաժ էր առաջացել, բայց երբ որ փաստաթուղթը հրապարակվեց, որևէ մեկը կարծես թե մարեց ամբողջ այդ աժիոտաժը, դուք գիտեք, որ մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք սահմանազատման և սահմանագծման գործընթաց սկսել, նաև պատրաստ ենք այդ աշխատանքային խմբի բոլոր առաջարկությունները, որոնք եղել են, սկսել քննարկումները ավելի այսպես ասած կոնկրետ հարցեր քննարկելու, գիտեք մեր կարևոր մոտեցումներից մեկը այն է, որ և Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը հայելային հետ քաշվեն, այդ տարածքներում տեղակայվեն և Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանապահ զորքերը և մենք սկսենք դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթաց։ Մինչև նոյեմբերի 10-ը որևէ այդպիսի բան այս պահին չի նախատեսվում, բայց գիտեք, որ մենք հայտարարել ենք մեր պատրաստակամությունը այդ աշխատանքները սկսելու։ Ուզում ասեմ, որ այդ ինֆորմացիան ընդամենը հանրային ինչ-որ աժիոտաժ ստեղծելու և հնարավոր ընդդիմությանը աջակցելու, որովհետև հայտարարել եմ մինչև նոյեմբերի 10-ը ինչ-որ գործընթացներ սկսելու, բայց զուտ այդ նպատակն է ունեցել, այդ նպատակը։ Մեկ, չէ, եկեք հերթով, էլի, եկեք։ Ինչն է խանգարում դեմարկատիա դելիմիտացիա սկսել։ Հայաստանի Հանրապետության համար որևէ խանգարող հանգամանք չկա այս պահին։ Մենք հայտարարել ենք, որ պատրաստ ենք դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթաց սկսել, սպասում ենք դրական ազդակ այդ մասով Ադրբեջանից, կարծես թե սեպտեմբերին ՄԱԿ-ում նրանք այդպիսի հայտարարություն արել են, բայց մենք չենք կարողանում այս մասով առաջ գնալ։ Նախապայմանը կարող է լինել օրինակ իրենց զորքերի հետ քաշումը, որտեղ մենք տեսնենք, որ հետ քաշվելու փոխարեն առաջ գնալ։ Առաջ գալու մասով երևի դա ձեր պարզաբանումն է, ինչ վերաբերվում է նախապայմաններին կամ ինչ-որ բանին, ես կդժվարանամ ասել, թե Ադրբեջանը ինչու չի սկսում դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը, խնդրեմ, եկեք հերթով, հա։ Նախ ուզում եմ ասել, որ առաջին Խորհրդային Միության տարիների առաջին դեմարկացիայի գործընթացը հենց 20-ականներին է սկսվել, 26-27-ին, որը ավարտվել է 29-ին, և դրանից հետո քարտեզները
հետագայում ձևավորված քարտեզների հիմքը եղել է հենց այդ թվականների քարտեզը, շրջանառության մասին որևէ խոսք չկա, դեմարկացիայի դելիմիտացիա աշխատանքային խումբը քննարկում է, թե ինչպես գործընթացը սկսել, որը հիմքը ընդունել, այս բանին որևէ հստակություն չկա, մենք քննարկում ենք, եթե այդ մասով որևէ հստակություն ունի, մենք հանրությանը տեղյակ կտայինք։ Եկեք հերթով, էլի, եկեք, լավ, դուք հստակ գիտեք, որ ի վնաս մեզ փոփոխություններ ա եղել։ Ինչ քարտեզների, որովհետև այս քարտեզների միջև տարբերություն կա, եւ քարտեզ ասելով, երբ որ մենք նկատի ունենք իրավական հիմքով քարտեզը, միակ իրավաբանության կամ ընդհանուր առմամբ իրավական հիմք ունեցող հիմնական քարտեզը 20-ականների քարտեզն է, որը մի մաս ասում է 26 թվական է, մի մաս ասում է 29 թվական է, նույնիսկ այդ հարցում միասնական մոտեցում չկա, բայց հիմնական քարտեզը դա է։ Այն ինչ գործիքներ ասա այդ քարտեզների ծանոթ քարտեզները, որոնք պետք է դրվեն բանակցությունների հիմքում, դրանք քննարկվել են աշխատանքային խմբում։ Պարոն Գրիգորյան, դուք հայտարարել եք, որ այն ինչ կատարվում է Արցախում, Հայաստանին հուշում է, որ Ռուսաստանը նպատակ ունի երկար մնալ Արցախում ու Հայաստանը ամեն ինչ անելու է, որ ավելի երկար մնա Ռուսաստանը, քան նախատեսված է նոյեմբերի 9-ին։ Խնդրում եմ կպարզաբանեք, ինչ է կատարվել Արցախում, որ դա ձեզ հուշել է եւ ինչ քայլեր է իրականացնում Հայաստանը, որ Ռուսաստանը ավելի երկար մնա Արցախում, քան նախատեսված է նոյեմբերի 9-ին։ Այդ հարցը բնականաբար մեր բարձր եւ բարձրագույն պաշտոն զբաղեցնող Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ոք իր Ռուսաստանի գործընկերոջ հետ այդ հարցերը քննարկում ենք եւ ընդհանուր առմամբ մեր ընկալմամբ մոտեցումը այնպիսին է, որ Ռուսաստանի խաղապահ ուժերը մնալու են ավելի երկար, ինչն է այդպիսի նաև ենթադրության հիմք տալիս, այն ենթակառուցվածքները, որոնք ստեղծում են Արցախում խաղապահ ուժերի համար, դրանք հնարավորություն են տալիս ենթադրելու, որ Ռուսաստանի խաղապահ ուժերը առավել երկար կմնան։ Առանց Ռուսաստանի Հայաստանը կարող է Արցախը։ Մենք այս բանին քննարկում ենք, որպեսզի համատեղ այդ անվտանգության հարցը լուծենք։ Պարոն Գրիգորյան, Ուկրաինայի նախագահը խոսել է հայ-ռուսական հարաբերությունների մասին, Զանգելյանը, եւ կրկին, այսպես ասած, նախապայմաններով է խոսել հարաբերությունները հայ-թուրքական կապերով, հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ։ Այստեղ ուղղություններ տեսնում եք հայկական կողմին։ Հայկական կողմը պատրաստական չէ Ադրբեջանի հետ հարաբերություններ կարգավորել, Հայաստանի եւ Ադրբեջանի հնարավոր հարաբերությունները կամ հարաբերությունների այն մակարդակը, որը գոյություն ունեն, օրինակ գիտեք, որ փոխվարչապետերի մակարդակով գոյություն ունի աշխատանքային խումբ, որը զբաղվում է տարածաշրջանի ապաշրջափակման հարցով, գիտեք, որ քննարկում է նաեւ սկսել աշխատանքներ սահմանների եւ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի շուրջ, եւ կարծում եմ այս հարցերը օրակարգում են եւ եթե Ադրբեջանը պատրաստակամություն ունենա դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը սկսել եւ այն ավարտին հասցնել, պետքա որ որևէ խնդիր չլինի այդ հարաբերությունները այդ կոնտեքստում։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների, մենք բազմիցս նշել ենք, որ պատրաստ ենք սկսել հարաբերությունները, քննարկել հարաբերությունների վերականգնում նույնիսկ դժվար կլինի ասել, հարաբերությունների կարգավորումը Թուրքիայի հետ, սրա մասին նաև ինչպես նշել եմ, Ռուսաստանի մեր գործընկերների հետ են քննարկում, թե ինչպես կարող ենք առաջ գնալ այս գործընթացը եւ կարծում եմ, որ առավել արդյունավետ կլինի, որ սկսենք այդ աշխատանքները, որովհետեւ եւ մենք եւ
թուրքական կողմը նշել է, որ կան դրական ազդակներ եւ կարող ենք սկսել հարաբերությունների կարգավորումը։ Ինչ է կարծում, թուրքական արդյոք առաջ է քաշում Զանգեզուրի միջանցքի հարցը հարաբերությունների կարգավորման համատեքստում, թե դա չկա։ Կարծես թե հանրային խոսքում դրա մասին բազմիցս եւ Ալիևի եւ Էրդողանի կողմից ինչ է ստեղծել։ Ես չեմ նկատել որևէ խոսք Թուրքիայի նախագահի կողմից վերջերս, այսինքն արտալղիմյան տարածքում, այսպես ասած, Ֆիզուլիում օդանավակայանի բացման ընթացքում որևէ խոսք չեմ լսել։ Ինչ վերաբերում է միջանցքի հարցին, Հայաստանի Հանրապետության մոտեցումը այս հարցում հստակ է, միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկվում, եւ այստեղ ես ուզում եմ նաեւ կարեւորել, որ աշխատանքային խմբի մակարդակում փոխվարչապետի մակարդակում աշխատանքային խմբում արձանագրված է, որ բոլոր ճանապարհները, բոլոր ապաշրջափակվող ճանապարհները լինելու են տվյալ պետության սուվերեն տարածքը։ Դա արձանագրված է աշխատանքային խմբում, սրա մասին համոզված եմ ադրբեջանական կողմը տեղյակ է։ Սրա մասին նաև խոսել է Ռուսաստան Դաշնության փոխվարչապետ Ավերչուկը, ով ասել է, որ միջանցքի տրամաբանության շրջանակներում որևէ հարց չի քննարկվում։ Այսինքն անհասկանալի է որևէ մեկի կողմից այս հարցի շահարկումը որևէ գործընթացի տրամաբանության շրջանակներում եւ վերջին հարցը այս մասով եւս ազգային ժողովում 3 հարց է եղել եւ վարչապետս այս հարցին պատասխանել է։ Խնդրեմ։ Ես պատասխանեցի։ Այդ հարցին պատասխան տվել է Հայաստան Հանրապետության վարչապետը։ Խնդրեմ։ Միանշանակ դրա մասին բազմիցս ասել ենք։ Արցախը երբեք չլինելու Ադրբեջանի կազմում անցնել հաջորդ եւ վերջին հարցին։ Գրիգորյան, վերջերս հայտնի դարձավ, որ նոյեմբերից հետո հրադադարը երբ հաստատվել է, հաստատվելով արձանագրվել է, որ պետք է կանոն առնժել այնտեղ, որտեղ այդ բանը գտնվում են, բայց Հայաստան խմբակցության պատգամավորը Կալանավարիստից գալուց հետո հայտարարեց, որ Վաղարշակ Հարությունյանի կողմից իրենք դեկտեմբերի ցույցում են ստացել, որ պետք է զիջեն տարածքներ եւ 25 կիլոմետր հետ են եկել, երեկ էլ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այո ինքն է Վաղարշակ Հարությունյանին այդ ցույցումը կամ քննարկումների արդյունքում եկել են այդ ինստիտուտը, արդյոք դա քննարկվել է անվտանգության խորհրդի նիստում, թե Նիկոլ Փաշինյանը միացային որոշում է դա եւ եթե քննարկվել է, ապա ի՞նչն է քննարկվել։ Վարչապետը հենց դուք եք ասում, որ քննարկում է եղել, այսինքն վարչապետի որոշումը հիմնված է եղել քննարկումների արդյունքում է որոշում կայացվել։ Առանձին դրա մասով անվտանգության խորհրդի նիստ չի եղել, բայց բնականաբար անվտանգության խորհրդի անդամները մասնակցել են այդպիսի քննարկումներին եւ ընդհանուր ես քանի որ դա ռազմական գաղտնիք է, երկար քննարկումներից հետո այդ որոշումը կայացվել է, ես չեմ կարող մանրամասներ ներկայացնել, բայց հիմնավոր է եղել այդ որոշումը։ Այսքան մեկ բարգանել այդ ամենը բոլոր գործոնները հաշվի առնելով այդ որոշումը կայացվել։ Այդ որոշման քննարկմանը մասնակցել է եւ Պաշտպանության նախարարությունը եւ գլխավոր շտաբը եւ եզրահանգման ենք եկել, եզրահանգումը հիմնված է եղել բազմակողմանի քննարկման արդյունքում։ Շնորհակալություն։